Նոյեմբերի 12-ին ժամը 10-ի սահմաններում Ալեք Մանուկյան Շիրակացի Խաչմերուկում Datsun Magnish-ի ավտոմեքենան հեծանվորդի է հարվածել։ Տուժածը 1951 թվականին ծնված Ռուբեն Հարությունյանն է։ Նա շտապ բուժողության մեքենայով տեղափոխվել է Գյումրի բժշկական կենտրոն։ Հետազոտման արդյունքում ախտորոշվել է գանգուղեղի բաց կոտրվածք, աջ ազդրի վերին կոտրվածք տեղաշարժով։ Տուժածի վիճակը միջին ծանրության է։ Նշենք, որ մեքենայի վարորդը դեպքի վայրից փախուստի չի դիմել։ Կատարվածի մանրամասները պարզում են իրավապահները։